Արժանապատիվ տրանսպորտ քաղաքացիական նախաձեռնության անդամներից մեկը խմբի Facebook-յան էջում գրում է. Այսօր, երբ կրկին կկռանաս բեռնատար գազելում, հիշիր, որ դու ոչինչ չես արել դա փոխելու համար։ Գրառման հեղինակն ու տրանսպորտի վիճակով մտահոգ եւս մի քանի երիտասարդ այսօր Երևանում կազմակերպեցին շարժական ֆոտոցուցահանդես։ Այս ֆոտոները, որ արել ենք ես եւ Անի Հովանեսյանը, պատկերում են մեր տրանսպորտի ողորմելի վիճակը, ոնց որ տեսնում եք, եւ այս նկարներով մենք ուզում էինք գրավենք թե քաղաքացիների ուշադրությունը, թե պետական մարմինների, որոնք պատասխանատու են, ոնց հասկացա քաղաքապետարանի ուշադրությունը արդեն իսկ գրավել են եւ իրենք արդեն իսկ համագործակցության կոչ արեցին, ինչի մենք արձագանքել ենք դրականորեն։ Ակցիային միացան նաեւ քաղաքապետի խորհրդական ու տրանսպորտի վարչության պետը, նրանք ասացին նոր ավտոբուսների երթուղի մտնելու մասին։ 249 մեքենաները կլինեն հրապարակում, հրապարակից մտնելու մեր մեքենաները, շուրջ 6 երթուղի միանգամից դուրս կգան հրապարակից, հետո փուլերով աստիճանաբար, այդպես 10 օրը 1, 15 օրը 1 Երևակայի մեքենաները նոր գծեր կմտնեն։ Քաղաքապետարանում դեռ աշխատանքներ են տարվում նոր ավտոբուսների շահագործման ուղղությամբ։ Այսօր գործում է Երևան քաղաքում 30 ավտոբուսային երթուղի, կդառնա 66 ավտոբուսային երթուղի։ Այսօր գործում է 119 միկրոավտոբուսային երթուղի, կկրճատվի 36, մոտավորապես 38-ը, կգործի 76 միկրոավտոբուսային երթուղի։ Եթե այսօր քաղաքում կա 2600 միկրոավտոբուս և գծում շահագործումը 2000-2250 կդառնա 1250, մոտավորապես 1000 միկրոավտոբուս կկրճատվի։ Ну, դա ժամանակի ընթացքում էլի։ Ամիսներ առաջ քաղաքապետարանից հայտնել էին, որ նոր ավտոբուսները մինչ երթուղի դուրս գալը կհարմարեցվեն հաշմանդամների համար։ Տարբեր կազմակերպությունների հետ ենք մենք բանակցություններ տարել, սակայն ոնց որ թե չինական կազմակերպություններից մեկի հետ ստացվում է այդ գործընթացը, մենք մինչև տարվա վերջ խոսք ենք եկել, որ կունենանք այդ 20-25-30 մեքենաների վրա տեղադրված այդ սարքավորումները, կարծում եմ, որ մինչև տարվա վերջ մենք մեր խոսքի տերը կլինենք։ Քաղաքապետարանի աշխատակիցները պատրաստ են նաև համագործակցել ակտիվիստների հետ եւ լուծել տրանսպորտին վերաբերող խնդիրները։ Լավ, վերեք այսպես պայմանավորվենք։ Արման, վերեք այսպես, դուք ձեր ակցիան անցկացրեք, բնական է, հետո մենք հանդիպենք առաջիկայում մեր համատեղ համագործակցություն, ես կարծում եմ, ոնց որ միասին հասարակական կազմակերպությունն է համագործակցում միասին, արդյունքի կհասնենք։ Հիմա և թրուցիկները բաժանել նպատակով և ակցիան ավելի տեսանելի դարձնելու համար Հարաբերության հրապարակից շարժում ենք դեպի օպերա, անցնելով հյուսիսային պողոտան, որից հետո արդեն Մաշտոցի պողոտայով պետք է շարժվենք դեպի Մաշտոցի այգի։